Հայաստանի Հանրապետությունում Արաբական Միացյալ Էմիրությունների դեսպանության, Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության և Շիրակի մարզպետարանի հետ համագործակցության շրջանակներում, ինչպես նաև Էմիրության Կարմիր Մահիկ բարեգործական գազմակերպության ֆինանսական աջակցությամբ Ձմեռակացի բարեգործական ծրագիրը մեկնարկեց Գյումրիում Շիրակի մարզի անապահով ընտանիքների համար։ Արաբական Միացյալ Էմիրությունների բարձրագույն ղեկավարության հովանավորությամբ մեկնարկել է Ձմեռակացի բարեգործական ծրագիր։ Այս ծրագիրն իրականացվում է տարբեր երկրներում, այդ թվում Հայաստանում։ Շուրջ 500 ընտանիք արդեն Հայաստանի ամբողջ տարածքից օգտվել է ծրագրից։ Համակարգման աշխատանքները կատարվել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ։ Ծրագրի շրջանակներում մարզի անապահով շուրջ 1281 ընտանիքների կտրամադրվի աջակցություն ջերուցման, մասնավորապես էլեկտրաէներգիայի սպառման ծախսերը հոգալու նպատակով։ Իսկ 3 և ավելի անչափահաս երեխաներ ունեցող 189 ընտանիքի ընդհանուր առմամբ 628 երեխայի կտրամադրվեն ձմեռային հագուստ ու հանգողնային պարագաներ։ Նմանատիպ ծրագրեր մշտապես իրականացնում ենք տարբեր երկրներում։ Պատրաստակամ ենք մշտապես աջակցել կարիքավոր ընտանիքներին, ինչպես աշխարհի այլ երկրներում, այնպես էլ Հայաստանում։ Համատեղ աշխատանքների արդյունքում ձևավորվել այս միջոցառումը, ձևավորվել այս ակցիան, որի արդյունքում Շիրակի մարզի մի շարք սոցիալապես անապահով ընտանիքներ կստանան օգնություններ։ Շուրջ 170 ընտանիքներ այդ օգնությունը կստանան 3 և ավելի անչափահաս երեխա ունեցող ընտանիքներն են դրանք, որոնք հագուստի ձևով կստանան օգնությունը, և շուրջ 1200 ընտանիքներ ձմեռակացության հետ կապված խնդիրը լուծելու համար նաև կստանան էլեկտրաէներգիայի փոխադրման գումար։ Ծրագրի նախաձեռնողները նշեցին, որ նման ակցիաներ իրականացվել են նաև այլ երկրներում, նպատակն է ձմռան այս ամիսներին աջակցել դժվար պայմաններում ապրող քաղաքացիներին։ Սոցիալապես անապահով ընտանիքներ, որոնց կարիքավորության միավորը բարձր է 20-ից։ Այդ ընտանիքներն են ընդգրկվել ընդհանրապես ցուցակի մեջ։ Սա ցուցակը արվել է համատեղ աշխատանքի սկզբունքով ելնելով նախատեսված չափորոշիչներից։ Ծրագրի մեկնարկը տրվել է Գյումրիում, այնուհետև նախաձեռնության ներկայացուցիչները եղել են նաև Ախուրյանի համայնքապետարանում։ Տիգրանուհի Գուրգինյան, Խան Հովանիսյան, այսօր։ Կարեն Նացականյան, նա 2020 թվականի Արցախի դեմ ադրբեջանա-թուրքական սանձազերծած պատերազմի արիաբար մարտնչած հայորդիներից մեկն է։ Ցավոք, Արցախի հարավային հատվածի պաշտպանությունն իրականացնելու ժամանակ թշնամու անօթաչուն չվրիպեց։ Կարենն ու զինակից ընկերները անմահացան Ջաբրայիլում։ Այսօր կլրանար Կարենի 20-ամյակը։ Դժվար է, շատ դժվար է, սպասում ենք, որ պետք է հենա ինքը ծառայության մեջ է թունդիկա, այդ հույսով ենք։ Ես չեմ կրում, չեմ հարմարվում, որ ինքը չկա։ Ես միշտ սպասում եմ, իրա ճամփին եմ սպասում։ Տանը Կարենի անկյունում, բացի իր իրերից ու նկարներից, հիմա տեղը գտել հայրենիքի անունացորդ նվիրյալները գիրքը, որը պատմում է ոչ միայն Կարենի, այլև արցախյան երկրորդ պատերազմում զոհված Շիրակցի բոլոր հայորդիների մասին։ Նրանցից յուրաքանչյուրը նոր հույս էր ու սյուն հայրենիքի համար, որոնք դարձան վահաններ պատերազմում։ Նրանք մարդիկ էին, որոնք բոլոր դասերից ամենակարևորը լիովին էին յուրացրել, նշում է գրքի հեղինակը։ Շատ առարգան է, լավ չես, բնական է, մի ասենք, բայց որ հայրենասիրության դասը լավ է սովորել, ապացուցեցին կերպի դաշտում իրենց կյանքի կնող հայրան կնող։ Այսօր ավագ եղբոր տարեդարձն է և հիմա ավելի քան երբևէ զգացվում է Կարենի պակասը։ Նշում են քույրն ու եղբայրները հիշում ավագ եղբոր հետ ապրած ամեն մի պահը, անգամ վեճերն են հիմա ժպիտով հիշում։ Նա ինձ օգնում էր ամեն հարցում, նա ինձ պաշտպանում էր, ոչ մեկի չէր թողում ինձ վիրավորեն և ամեն պահի կողքիս էր։ Ամենալավ հիշողությունները մեր վեճերն էր, որ կվիճենք ու միանգամից կփարիշենք։ Կարենը իմ համար մի ուրիշ աղբեր էր, շատ լավ հոգատար, իմ մասին միշտ հոգեր տանում ու ես իր կողքին ինձ պաշտպանված էի զգում ու ոչ մի բանից չէի վախենում։ Տարեդարձին եղբորը գրկելու փոխարեն տանը մոմ են վառում հերոսի պատվին ու հոգու հանգստության համար, հետո շարժվում են գերեզմաններ ու անձնուրաց կռվից հետո ննջում է իրենց հերոս եղբայրը։ Մնացականյանների զավակները կորուստի ցավն ու չլրացվող կարոտը սփոփում են եղբոր հիշատակին տրված խոստումներով։ Նրա գործերը պետք է շարունակեմ նաև ես, և
թույլ չտամ, որ թուրքը մեր հողը գրավի։ Իր հիշատակը պետք է վարդ պահենք, ես պարտեմ, որ հերոս աղբեր ունեմ։ Ցանկանում եմ գնալ և շարնակել իր գործը։ Հրաչ Սահակյան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական ապատեղեկատվությունն է տարածել, պնդելով, թե փետրվարի 11-ին Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի Քարվաճարի հատվածում տեղակայված ադրբեջանական մարտական դիրքերի ուղությամբ։ Իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է և գտնվում է զինված ուժերի լիարժեք վերահսկողության ներքո, այս մասին հաղորդագրություն է տարածել պաշտպանության նախարարությունը։ Արցախի Հանրապետության Մարտունու շրջանի Կարմիր շուկա և Թաղավարդ համայնքների հարևանությամբ տեղակայված ադրբեջանական դիրքերից փետրվարի 11-ին ժամը 5:50-ի սահմաններում կրակահերթեր են արձակվել դիտարկվող բնակելի տների ուղությամբ։ Այս մասին Facebook-ի իր էջում գրել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեղամ Ստեփանյանը։ Հաշվի առնելով բնակավայրերի և ադրբեջանական դիրքերի միջև առկա հեռավորությունը և այն, որ գյուղի բնակելի հատվածը ուղիղ դիտարկվում է ադրբեջանական դիրքերից, անհերքելի է այն հետևությունը, որ ադրբեջանական կողմը ուղիղ թիրախավորել է խաղաղ բնակիչների տները, որի հետևանքով վնասվել են բնակելի տներ, տանպատեր, տանիքներ։ Խաղաղ բնակիչների նահաբեկելուն ուղված նույն գործողությունների ընթացքում խոցվել է նաև Կարմիր շուկա համայնքի բնակչի տան պատուհանը, իսկ գնդակը ներթափանցել է տան հյուրասենյակ, որտեղ գտնվում էին կրակոցների ձայնից քնից արթնացած տան տիրոջ անչափահաս 3 երեխաները եւ կինը, գրում է մարդու իրավունքների պաշտպանը։ Հատկանշական է, որ նկարագրված դեպքը վերջին օրերին ադրբեջանական զինված ուժերի ահաբեկչական պարբերական ակտիվացած գործողությունների հերթական դրսևորումն էր, գրել է Ստեփանյանը։ Արցախի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը նորից փաստում է, որ Արցախի խաղաղ բնակավայրերի մերձակայքում տեղակայված ադրբեջանական զինված հենակետերը և դրանց միջոցով իրացվող հայատյաց ու ահաբեկչական գործողությունները ուղիղ և անառարկելի սպառնալիք են Արցախի բնակչության իրավունքների, մասնավորապես կյանքի իրավունքի համար։ Փոխվարչապետ Համբարձում Մաթևոսյանի գլխավորությամբ կառավարությունում տեղի ունեցել Հյուսիս հարավ ճանապարհային միջանցքի ներդրումային ծրագրի կառավարման խորհրդի հերթական նիստը։ Օրակարգային հարցը վերաբերել է Սիսիան-Քաջարան հատվածի շինարարության համար մրցութային գործընթաց սկսելուն։ Փոխվարչապետը, անդրադառնալով ծրագրի կարևորությանն ու ակնկալվող արդյունքներին, նշել է, որ Սիսիան-Քաջարան հատվածի կառուցումը կառավարության առաջնահերթություններից է։ Հյուսիս հարավ ճանապարհային ծրագիրը հանդիսանում է կառավարության կարևորագույն և առաջնահերթ ծրագրից մեկը, և որ ծրագրի իրականացումը լուծելու է մի շարք հարցեր, հատկապես տվյալ ճանապարհահատվածը, որը նախագծով նախատեսված է կառուցել շուրջ 60 կիլոմետր երկարությամբ ճանապարհ, լուծելու է անվտանգային հարցեր և իհարկե նպաստելու է տնտեսական զարգացմանը և հարավային մարզերի բնակության կենսամակարդակի բարելավմանը։ Օրակարգային թեմայի շրջանակում նիստի մասնակիցները քննարկել են մրցութային գործընթացի պատշաճ իրականացմանը վերաբերող մի շարք հարցեր։ Սիսիան-Քաջարան ճանապարհահատվածի նախագծի համաձայն նախատեսվում է կառուցել երկրորդ տեխնիկական կարգի 100 կիլոմետր ժամ հաշվարկային արագությամբ շուրջ 60 կիլոմետր ընդհանուր երկարությամբ նոր ճանապարհահատված, այդ թվում 4.7 կիլոմետր ընդհանուր երկարությամբ կամուրջներ և 12.5 կիլոմետր ընդհանուր երկարությամբ թունելներ, որոնցից ամենաերկարը Բարգուշատի թունելն է 8.6 կիլոմետր երկարությամբ։ Արդյունքում հնարավոր կլինի նվազեցնել Սիսիան-Քաջարան ճանապարհային հատվածի երկարությունը մոտ 58 կիլոմետրով, տրանսպորտային միջոցների առկա 50 կիլոմետր ժամ միջին արագությունն ավելացնել և սահմանել շուրջ 100 կիլոմետր ժամ, երթևեկության տևողության ժամանակը նվազեցնել մոտ 1.5-ից 2 ժամով, ինչպես նաև բարձրացնել հարմարավետությունն ու անվտանգությունը։ Նշենք նաև, որ ծրագիրը ներառված է Եվրամիության տնտեսական ու ներդրումային պլանի ուղենիշ երկրորդում, որի շրջանակներում կառավարությունն արդյունավետ համագործակցում է Եվրամիության, Եվրոպական ներդրումային բանկի և ՎԶԵՊ գործընկերների հետ, ծրագրի հետագա ֆինանսավորման և իրագործման ուղղությամբ։ Երկրապահ կամավորականների միության վարչության նախագահը ԵԿՄ Սիսիանի տարածքային բաժանմունքում էր։ Այստեղ լայնածավալ աշխատանք է մեկնարկել բաժանմունքի վերանորոգման, պատանի երկրապահ ակումբի գործունեության ընդլայնման ուղղությամբ։ Երկրապահ կամավորականների միության Սիսիանի տարածքային բաժանմունքը գտնվում է անմխիթար վիճակում։ Հատակը քանդված է։ Փայտյա պատուհաններն օգտագործման ենթակա չէին։ Շենքը գտնվում է վթարային պայմաններում։
ծայրահեղան մխիթար վիճակում է սանհանգույցը, ինչպես նաև չունի ջեռուցման համակարգ, ձմռան ամիսներին աշխատելն անհնար է։ Որոշ աշխատանքներ արդեն մեկնարկել են։ Հերթական հանդիպման շրջանակում քննարկվեցին բաժանմունքի վերանորոգման հետ կապված անհրաժեշտ այլ հարցեր։ Վերանորոգման աշխատանքներն իրականացվում են երկրապահ կամավորականների միության վարչության նախագահի հրահանգով վարչության օժանդակությամբ։ Մենք սպասում ենք Այլյանին, ոչ մի խնդրեմ չէ, ինքնակել է, ընդհարացել է, հիմա գործը ընթացքի մեջ է, տեսնում ենք արդեն, որ պատմաններն արդեն լրիվ փոխված է, 18 պատմ եվրո է տրված, ինձ ներսի է աշխատանքներն այդ էլ ընթացքի մեջ արդեն ընկավ, որտեղ կանենք։ Հանդիպման ժամանակ Քինգ Բոքսինգի մարզիչ Սյունիքի ԵԿՄ երիտասարդ երկրապահակումբի անդամ Արամայիս Բեկլարյանն առաջարկեց ձեռք բերել վաճառքի հանված մարզասրահային գույք, որն առավել արդյունավետ կդարձնի պատանի երկրապահների դասընթացները։ Վարչության նախագահ Սասուն Միքայելյանը խիստ կարևորություն տալով պատանի երկրապահակումբի գործունեության օնլայնմանը առաջարկին դրական մոտեցում ցուցաբերեց։ Տեղում ծանոթանալով գույքին, երկրապահ կամավորականների միության վարչության նախագահը հրահանգեց իրականացնել գույքագրում և ԵԿՄ վարչությանը ներկայացնել նախահաշիվը, որպիսի վարչության օժանդակությամբ ձեռքբերվի գույքը և տրամադրվի երկրապահ կամավորականների միության Սիսիանի տարածքային բաժանմունքի պատանի երկրապահ ակումբին։ Ռազմամարզական պարապմունքներ ենք անցկացնելու ինքնապաշտպանությունը լինելու, այսինքն մասնագիտացված միայն կիքբոքս չլինելու, ավելի ծավալուն լինելու։ Ու դրա համար որոշակի աջակցություն ապետ, որում էր մեզ ընդառաջման սպայդորության երկրապահը, ես այդ երկրապահի անդամ լինելով, ստրում է տամինի չավելի հետևողական կանքը։ Հանդիպման ընթացքում ներկաները ԵԿՄ վարչության նախագահին ներկայացրեցին նաև իրենց անհանգստացնող հարցերը, քննարկվեցին սահմանային իրավիճակին վերաբերվող հարցեր։ Երկրապահ կամավորականների միության բոլոր բաժանմունքներում հանդիպումները կրում են շարունակական բնույթ։ Հատկապես մեծ ուշադրություն է դարձվում սահմանամերջ շրջանների բաժանմունքներին և այդտեղ գործող պատանի երկրապահ ակումբների գործունեությանը։ Վարչության նախագահն անձամբ այցելում ծանոթանում է իրավիճակին և տրվում են բովանդակային պատասխաններ, արդյունավետ լուծումներ։ Հարկադիր կատարումն ապահովող ծառայությունում 2021 թվականն աշխատանքային ծանր տարի են համարում։ 10.4%-ով ավելացել են կատարողական վարույթները և կազմել 6918։ Դրան զուգահեռ մի շարք վարչական իրավախախտումների համար կիրառված դժերի համաներման մասին օրենքով կարճվել է 1421 վարույթ, որի արդյունքում քաղաքացիներն ազատվել են ընդհանուր 100,169,000 դրամ պարտավորության կատարումից։ Պարտապաների աշխատավարձների թոշակների վրա բռնագանձում տարածելիս պարտադիր հաշվի առվել պարտապանի ընտանեական և սոցիալական դրությունը, մասնավորապես առանձին մոտեցում է ցուցաբերվել 44 օրյա պատերազմում զոհված ազատամարտիկների և հաշմանդամություն ստացածների ընտանիքների նկատմամբ, բռնի տեղանվածների և զինվորականների նկատմամբ։ Հպարտությամբ կարող եմ արձանագրել, որ օրենքի սահմաններում որևէ խնդրանք կամ դիմում անպատասխան չի մնաց։ Շնորհակալություն հայտնելով կատարած աշխատանքի համար արդարադատության նախարար Ժիրար Միրզոյանը նկատել է, հարկադիր կատարողի աշխատանքը հետպատերազմական շրջանում ավելի դժվար է, հիշեցրել է, պետք է դրսևորել անաչար վարքագիծ և առաջնորդվել բացառապես օրենքով։ Միանշանակ կան գործեր, որոնց մեջ բարոյական բաղադրի չկա, հատկապես հետպատերազմական իրավիճակներում որոշ կատարողական վարույթների դեպքում դրանք ակնհայտ են և ստացել են նաև հանրային հնչողություններ տարբեր ասիաններում, բայց մենք բարոյական նորմերը կարող ենք կիրառել այնքանով, որքանով տեղավորվում են իրավական նորմերի մեջ։ Եվ օրինակ ին պատկերացրած բարոյականությունը, դա հենց օրենքների, իրավական ակտերի միատեսակ և բոլորի նկատմամբ կիրառումն է, սրանից այն կողմ բարոյականություն չկա։ Արդյունքների ամփոփմանը հաշվետուզեկույցով հանդես են եկել նաև հարկադիր կատարման տարածքային մարմինների ներկայացուցիչները, իսկ օրակարգային վերջին հարցով տեղի է ունեցել նոր հարկադիր կատարողների երթմնակալության արարողությունը։ Պետական նախարարը բարձր է գնահատել Արմեն Թովմասյանի կատարած աշխատանքը, հատկապես պատերազմին հաջորդած վերականգնողական փուլում։ Այդ ուղղությամբ կառույցը կատարել է մեծ և պատասխանատու աշխատանք, նշել է պետնախարարը։ Ոլորտում նոր մարդ չէ նաև նոր նախարարը, Արտակ Բեգլարյանը միաժամանակ կարևորել է Նորայր Մուսայելյանի մասնագիտական գիտելիքները, կարողությունները, հետևողական աշխատանքը և հաջողություն մաղթել պատասխանատու գործում։
Առաջին հերթի շնորհակալություն հայտնելու պարոն Թովմասյանին այս ծանր ժամանակաշրջանում իր կատարած կարևոր մեծ աշխատանքի համար, ձեզ հետ միասին, բնականաբար միայնակ չէ պարոն Թովմասյանը, եւ ամբողջ աշխատակազմի հետ միասին եք այս արդյունքներին հասել։ Մյուս կողմից պարոն Մուսայելյանին հաջողություն մաղթելու եւ մի փոքր ամփոփելու հետ պատերազմյան այս շրջանը, նաև համատեղ քննարկելու, թե առաջիկայում ինչ ունենք անել։ Մենք ունենք բազում աշխատանքներ անելու և ինձ թվում է, որ մեր նախարարության կոլեկտիվի հետ միասին կյանքի կոչենք մեր առջև դրած հետագա ծրագրերը և կփորձենք յուրաքանչյուր տարի թարմացնել մեր ծրագրերը ավելի էֆեկտիվ դարձնելով և ավելի արդյունավետությունը բարձրացնելով։ Արմեն Թովմասյանն իր հերթին շնորհակալությունը հայտնել նախարարության աշխատակիցներին համատեղ և արդյունավետ աշխատանք իրականացնելու համար։ Ըստ պետական նախարարի, չնայած գյուղատնտեսության ոլորտում վերականգնողական մի շարք աշխատանքներ են իրականացվել, անելիքներ դեռ շատ կան, այդ թվում փոփոխություններ ռազմավարության մեջ և հայեցակարգային դրույթներում։ Մարտական պատրաստության պլանային պարապմունքների շրջանակներում Ռուսաստանի Դաշնության խաղաղապազորակազմի զինծառայողները Լեռնային Ղարաբաղի զորավարժաններից մեկում BTR-82 Ա զրահամեքենաների ներգրավմամբ անցկացրել են զորավարժություն։ Զրահամեքենաների անձնակազմերը մշակել են վարման նորմատիվներ, բարձր արագությամբ հաղթահարել են խոչընդոտները և BTR-82 Ա-ի հաստիքային զենքերից կատարել են հրաձգություն անհատական և խմբակային թիրախների վրա։ Փետրվարի 11-ի ժամը 11-ի դրությամբ Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 402.403 դեպք, որից 365.662-ը առողջացած, 8.145-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 27.029 բուժարու։ Մեկ օրում կատարվել է 6.743 թեստավորում։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 2.676 նոր դեպք։ Ապաքինվել է 3658 քաղաքացի, արձանագրվել մահվան 31 դեպք։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2.811.771-ի։ Եվրոպական երկրներն աստիճանաբար թույլատնում են կորոնավիրուսային սահմանափակումները։ Իսպանիայում վարակակիրների թիվը նվազել է ու կառավարությունը հանել է դրսում դիմակների պարտադիր կրման պահանջը, սակայն դիմակրելը պարտադիր է մնում փակ հասարակական վայրերում, ներառյալ տրանսպորտում, որտեղ մարդիկ չեն կարող պահպանել սոցիալական հեռավորություն։ Նման որոշում են կայացրել նաև Իտալիայում, այսօրվանից իտալացիներն այլևս դիմակներ չեն կրի փողոցներում, բացառությամբ այն դեպքերի, երբ մարդկանց մեծ բազմություն է հավաքված, ներսում դիմակրելը կպահանջվի առնվազն մինչև մարտի վերջ, ինչպես հայտնում են տեղական լրատվամիջոցները, մարտի սկզբից իշխանությունները հնարավոր է վերադարձնեն մարզադաշտերի 100%-անոց զբաղվածությունը։ Ֆրանսիայում էլ չեն դադարում սանիտարական անցագրերի դեմ ցույցերը, Կանադայում բեռնատարների բողոքի ցույցերից ոգեշնչված ֆրանսիացի վարորդները կոչ են անում համակարգախացիներին ավտոշարասյունով շարժվել Փարիզ, այնուհետև գնալ Բրյուսել, Փարիզի ոստիկանություն։ Տրանսպորտի շարժին խանգարողներին սպառնում է 2 տարվա ազատազրկում, 4.500 եվրո տուգանք և վարորդական իրավունքից զրկում։ Գերմանիայի Մյունխենում հարյուրավոր մարդիկ մոմեր են վառել ի հիշատակ COVID-19 համաճարակի զոհերի։ Ակցիան համախմբման նպատակ է ունեցել մարդիկ կոչ են արել համերաշխություն ցուցաբերել և չպայքարել միմյանց դեմանք, անկախ նրանից, թե ով ինչ է մտածում համաճարակի մասին։ Հավաքի ավարտին մասնակիցները 1 րոպե լրությամբ հարգեցին Գերմանիայում համաճարակի բազմաթիվ զոհերի հիշատակը։ Նունե Գրիգորյան, Աննա Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Փետրվարի 10-ին ժամը 17:25-ին հիվանդանոցից ոստիկանության մաշտոցի բաժնում հաղորդում էր ստացվել, որ մարմնի տարբեր մասերի կտրած ծակած վերքերով բուժօգնության է դիմել 36-ամյա մի տղամարդ։ Հիվանդանոց մեկնած օպերատիվ քնչական խմբերի ծառայողներին բժիշկը տեղեկացրել էր, որ տուժողնի վիճակի չի բացատրություն տալու։ Փաստի առթիվ տարածքային քնչական մարմնում քրեական գործ հարուցվեց սպանության փորձի հատկանիշներով։ Մաշտոցի քրեական հետախույզների բացահայտման միջոցառումներին միացան ոստիկանության Երևան քաղաքի վարչության
Պետության քրեական հետախույզները։ Համատեղ աշխատանքի շնորհիվ պարզվեց, որ փետրվարի 10-ին ժամը 15:30-ին Տիգրանյան փողոցի 10-րդ շենքի բնակարաններից մեկում ծագած վիճաբանության ժամանակ դուժացին դանակով մի քանի անգամ խփել է Երևանում բնակվող 29-ամյա մի երիտասարդ։ Նույն օրը ժամը 23:15-ին նա հայտնաբերվել Բերմանը ենթարկվել ոստիկանության մաշտոցի բաժին, ապա ներկայացվել նախաքննական մարմնին, տվել խոստովանական ցուցմունք ու ձերբակալվել։ Հանցագործության գործիք դանակը հայտնաբերվել է, դեպքի հանգամանքներն ու շարժառիթը նախաքննությամբ պարզվում են։ Փետրվարի 9-ին ժամը 17-ի սահմաններում ոստիկանության Զվարթնոց օդանավակայանի գծային բաժնի ծառայողները օդանավակայանի սրահում ծառայություն իրականացնելու ժամանակ նկատել են, որ 4-րդ հարկում գործող ավիաընկերությունները սպասարկող դրամարկղերից մեկի մոտ խնդիրներ են առաջացել։ Մոտեցել ու տեսել են, որ մի քաղաքացի դանակի սպառնալիքով ավիատոմս վաճառող ընկերության աշխատակցուհուց պահանջում է, որ իր համար չվերթապահովեն և արտերկիր մեկնելու տոմս տան։ 28-ամյա երիտասարդը Բերմանը ենթարկվել ոստիկանության Զվարթնոց օդանավակայանի գծային բաժին, դուժողից ընդունվել է հաղորդում, փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ, տղամարդը ձերբակալվել է, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Փետրվարի 8-ին ժամը 16:40-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի գրպանատության դեմ պայքարի բաժանմունքի ծառայողները մայրաքաղաքի Հրազդանի կիրճից ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով ոստիկանության Արաբկիրի բաժին Բերման ենթարկեցին 37-ամյա մի տղամարդու։ Նրանց նախախուզարկությամբ հայտնաբերվեց կաթուցիչ և մարիխուանայի նմանվող զանգված 10 գրամից ավելի քաշով։ Ըստ Բերման ենթարկված տղամարդու հայտնաբերվածը թմրանյութ է պատկանում է իրեն և իր օգտագործման համար։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Փետրվարի 6-ին ժամը 18:30-ի սահմաններում ոստիկանության Հրազդանի բաժին հիվանդանոցից հաղորդում ստացվեց, որ ձախ ազդրի ծակած կտրած վերքով 34-ամյա մի տղամարդ է բուժօգնության դիմել։ Բուժհաստատություն մեկնած օպերատիվ խումբը պարզեց, որ տուժողին Հրազդանի Մաքրավան թաղամասից էին հիվանդանոց հասցրել։ Օպերատիվ խումբը մեկնեց նշված վայր։ Քրեական հետախույզները պարզեցին, որ դանակարությունը դպրոցի հետնամասում էր եղել։ Դեպքի վայրի զննությամբ և ստացված տեղեկությունների համադրությամբ պարզ որ տուժողին կենցաղային հարցերի շուրջ ծագած վիճաբանության ժամանակ դանակահարել էր Հրազդանի կենտրոն թաղամասի 45-ամյա մի բնակիչ։ Իրավապահների բացատրական աշխատանքի շնորհիվ կասկածվողը նույն օրը ներկայացավ ոստիկանության Հրազդանի բաժին ու տվեց խոստովանական բացատրություն։ Միջոցառումներ են ձեռնարկվում դանակը հայտնաբերելու ուղղությամբ, նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Օրերս նոր-նորքի համայնքային ոստիկաններն ապօրինի թմրաշրջանառության դեպքեր են բացահայտել։ Փետրվարի 2-ին նրանք նոր-նորքի Գյուլիքեփյան փողոցից թմրամիջոց պահելու և օգտագործելու կասկածանքով բաժին Բերման ենթարկեցին նույն փողոցի 49-ամյա մի բնակչի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվեց պոլիեթիլենային տոպրակի մեջ լցված 4 գրամից ավելի քաշով մարիխուանայի նմանվող զանգված։ Ըստ Բերման ենթարկվածի հայտնաբերվածը թմրանյութ է։ Փետրվարի 8-ին էլ նրանք այցելել են նոր-նորքի այգեգործների փողոցի տներից մեկը։ 43-ամյա տանտերը նկատելով համայնքային ոստիկաններին գրպանից գցել է կաթուցիչ ու թղթե փաթեթ։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել է 2 գրամից ավելի մարիխուանայի նմանվող զանգված։ Ըստ տղամարդու հայտնաբերվածը թմրանյութ է։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները պարզվում են։ Փետրվարի 8-ին Վաղարշապատի բաժնի Պարեկապահակետային ծառայության դասակի ոստիկանները Մերձավան գյուղից կասկածանքով բաժին Բերման ենթարկեցին Երևանի բնակիչ 2 տղամարդու։ Խուզարկությամբ նրանց մոտից հայտնաբերվեց մարիխուանայի նմանվող զանգվածով փաթեթներ ընդհանուր մոտ 30 գրամ քաշով։ Հայտնաբերվածներն ուղարկվել են դատաքիմիական փորձաքննության, հանգամանքները պարզվում են։